Կրթական համակարգի ընդհանուր բարեփոխումների գործընթացում մեր օրերում կարևորվում է բազմակողմանի զարգացած ժամանակակից մանկավարժական մեթոդներին ու դաստիարակության նորագույն տեխնոլոգիաներին տիրապետող մասնագետների պատրաստումը։ Կառավարության նոր որոշման համաձայն Գավառի պետական համալսարանում իրականացվող կրթական ծրագրերի շրջանակներում ուսանողը կարող է միաժամանակ ստանալ երկու որակավորում՝ համապատասխանաբար մասնագիտական և մանկավարժական։ Այս հնարավորությունը ընձեռվում է կրթական երկու աստիճաններում՝ բակալավրիատում և մագիստրատուրայում։ Գավառի պետական համալսարանում մանկավարժի որակավորումում տալիս են 7 կրթական ծրագրեր երկու աստիճաններում՝ բակալավրիատում և մագիստրատուրայում։ Այդ մասնագիտական կրթական ծրագրերն են հայոց լեզու և գրականություն, ռուսաց լեզու և գրականություն, անգլերեն լեզու և գրականություն, կենսաբանություն, աշխարհագրություն և պատմություն, իսկ ընդհանուր մասնագիտական մանկավարժությունից զատ նաև ունենք տարական կրթության մանկավարժություն և մեթոդիկա, որը տալիս է նորից մանկավարժության բակալավր, մանկավարժության մագիստրոս որակավորումը, հանրակրթության տարական դասարանների դասվարները պատրաստում։ Իսկ մնացած մասնագիտություն գծով հանրակրթական միջնակարգ, հիմնական և ավագ դպրոցների ուսուցիչներ է պատրաստում, ինչպես նաև քոլեջներում դասավանդողներ, հետագայում նաև բուհական գործունեության մեջ կարող են աշխատել որպես մանկավարժներ։ Գավառի պետական համալսարանը ընձեռել է հնարավորություն ուսանողներին ստանալու ոչ միայն մասնագիտական այս կամ այն որակավորումը, այլ նաև մանկավարժական որակավորում։ Դա ավելի ընդլայնում է այսօր ուսանողների համար աշխատաշուկայում ներգրավելու հնարավորությունները, որովհետև այլ խնդիր է լինել օրինակ իրավաբան, այլ խնդիր է նաև հնարավորություն ունենալ դասավանդել իրավագիտություն իրավաբանական տարբեր ոլորտներում և լինել նաև ինչու ոչ վերապատրաստող իրավաբան և մասնագետ, ինչպես նաև այլ ոլորտների մասնագետներ՝ քաղաքագիտության, տնտեսագիտության և մյուս ոլորտներում։ Հիմնական մասնագիտությանը զուգահեռ մանկավարժական որակավորումը կարևորում է նաև Գավառի պետական համալսարանի ռեկտոր Ռուզաննա Հակոբյանը, նշելով, որ մեր երկրի առաջընթացը կարող է երաշխավորել միայն որակյալ կրթությունը, որը պետք է ապահովել նախ և առաջ դպրոցում որակյալ մանկավարժները։ Իսկ Գավառի պետական համալսարանը իր կրթական մեթոդներով ու իրենց գործին քաջատեղյակ պրոֆեսորատասախոսական կազմով այսօր պատրաստում է բարձրակարգ մասնագետներ ու մանկավարժներ։ Անձը սովորեց 4 տարի, ստացավ 2 որակավորում՝ հայոց լեզվի գրականության մասնագետ կամ ռուսաց լեզվի կամ անգլերենի մասնագետ և զուգահեռ մանկավարժ, այսինքն տիրապետում է մասնագիտությանը և մասնագիտական մանկավարժությանը։ Ուստի շատ գրավիչ է, կարծում եմ, դարձել ոչ միայն հայոց լեզուն ռուսերենը, անգլերենը, այլ նաև կենսաբանությունը, աշխարհագրությունը, պատմությունը, այսինքն մյուս բաժինները նույնպես ավարտած շրջանավարտը ստանում է միաժամանակ մանկավարժի որակավորում։ Մենք մշտապես ուսումնասիրում ենք գործատուների կարծիքները և մշտական դրական կարծիք կա մեր շրջանավարտների վերաբերյալ։ Մեր դպրոցում ուսուցչական կազմի մեծամասնությունը Գավառի պետական համալսարանի շրջանավարտներ են և իրոք, որ հիմնական մասը և միաժամանակ որակ են կազմում նրանք դպրոցում։ Մեր նկարահանումներն համընկան մանկավարժություն և մեթոդիկաբաժնի ուսանողների պետական ավարտական քննությունների հետ։ Քննական հանձնաժողովի նախագահ Թամարա Ալեքսանյանը իր խոսքում նշեց, որ Գավառի պետական համալսարանում պատրաստվում են որակյալ մանկավարժներ, ովքեր բուհն ավարտելուց անմիջապես հետո կարող են աշխատել ինչպես հանրակրթական դպրոցներում, այնպես էլ կրթական մյուս հաստատություններում։ Մի տեսակ խզում է առաջացել դպրոցի և բուհի միջև, որովհետև ստացվում է, որ բուհը ավարտողը դեռևս պատրաստ չէ դպրոցում աշխատելու համար, այս գործնական կողմը չի ապահովում, բայց Գավառի պետական համալսարանում զարմանալիորեն դա կատարվում է, այստեղ ուսանողները շատ ավելի պատրաստ են դպրոցում դասավանդելու համար և այդ փորձը շատ լավ երևում է, հիմա Գավառի դպրոցներում աշխատում են այստեղի շրջանավարտներ և շատ հաջողությամբ են ավարտում և դպրոց նոր շունչ են տանում։ Ասվածը փաստում է նաև բանասիրական ֆակուլտետի դեկանը, առավելություն համարելով այն հանգամանքը, որ կրթական երկու աստիճաններում էլ ուսանողը մասնագիտականից բացի կարող է ստանալ նաև մանկավարժի որակավորում։ Բանասիրական ֆակուլտետը իրականացնում է մի գործընթաց, որը նպաստում է թե գիտնականների պատրաստման և թե մանկավարժների։ Այսօր մեր դպրոցները համալրված են համապատասխան մասնագետներով, որոնք թողարկվել են, այսպես ասեմ, ճակերտավոր Գավառի պետական համալսարանում։ Եվ կառավարության որոշմամբ էլ արդեն 2016-17 ուսումնական տարում մենք տալիս ենք մանկավարժի որակավորում,
որը հնարավորություն է ստեղծում մեր ուսանողներին թե հետագան շարունակելու եւ թե աշխատելու ուրեմն դպրոցներում։ Գավառի պետական համալսարանի ուսանողները գոհ են կրթական մեթոդներից ու ունզարված են հնարավորություններից։ Իրենց գիտելիքների պաշարով նրանք այսօր մրցունակ են աշխատաշուկայում։ Ստացած այն գիտելիքները, տեսական գիտելիքները մենք կարողանում ենք իրարել նաև գործնականում, հիմնականում դպրոցներում մանկավարժական պրակտիկաները անցկացնելու միջոցով։ Ուսումնառության ընթացքում մեզ դասավանդում են հանրապետության փորձառու և գիտական աստիճան ունեցող մասնագետներ, ովքեր սովորողներին պատրաստում են աշխատաշուկայի պահանջներին համապատասխան, այսինքն թողարկում են այնպիսի մասնագետներ, ովքեր կարողանան հեշտությամբ հետագայում իրենց մանկավարժական գործունեությունը ծավալել։ Ավելացնենք նաև, որ այն անձինք, ովքեր բուհում ուսումնառության ընթացքում չեն ստացել մանկավարժի որակավորում, այն կարող են ստանալ ուսանելով Գավառի պետական համալսարանի հերակա ուսուցման ֆակուլտետում և մագիստրատուրայում։